Այս շաբաթ Հայ-Ադրբեջանական ճակատն ամբողջությամբ քաղաքական էր, եւ քաղաքական զարգացումներին նայելով post-factum հասկանում ես, թե որքան են միմյանցից հեռացել երկու երկրների եւ իշխանությունները եւ հասարակությունները։ Նախ այս շաբաթ հայտնի դարձավ, որ Ադրբեջանը նախագահի ընտրությունն անցկացնելու է 6 ամիս շուտ։ Հենց դրան հաջորդած առաջին հրապարակային ու առաջին ըստ էության նախընտրական ելույթում Իլհամ Ալիևը հայտարարեց Երևանը, Սյունիքը, Սևանալիճը գրավելու մասին։ Ու սա այն շաբաթ, երբ երկու երկրներ եւ Արցախ այցելեց ԵԱԿ Մինսկի խումբը։ Պատահական չէ, որ նրանց այդ հանդիպմանը նախագահ Սարգսյանի գլխավոր ուղերձը շատ հստակ էր. «Կարգի բերեք Բաքվին, հետո ինչ որ ընտրություններ են»։ Չէ որ Հայաստանում էլ են եղել ընտրություններ, բայց որևէ կուսակցություն, առավել եւս իշխողը չգնաց ամենապարզունակ ճանապարով, նախընտրական քարոզարշավը չկառուցեց պատերազմական ռետորաբանության վրա։ Դա ամենահեշտն էր։ Ի վերջո, ավելի հեշտ է հասարակությունը մոբիլիզացնել արտաքին ճշնամու սպառնալիքով, քան ժողովրդավարական խոստումներով, ու դա արդեն փորձված է։ Նացիստական Գերմանիա, սառը պատերազմը, հենց այդ ճանապարով էլ գնում է Բաքուն։ Հայ-ադրբեջանական քաղաքական շփաթվա զարգացումներից հետո post-factum Դավիթ Սարգսյանը փորձել է հասկանալ, թե արդյոք Ալիևը ուներ այլ ընտրանք։ Չէ՞ որ այդ հայտարարությունը գուցե Յենի Ադրբեջանի համագումարի պատերի ներսում է խրողթնչում, բայց նույնիսկ Բաքվից դուրս դառնում է խղճուկ նախընտրական հնարք։ Այս ֆոնին իհարկե նախանձելի չէ ԵԱԿ Մինսկի խմբի աշխատանքը, կողմերի միջև ընդհանուր եզրեր գտնելու փոխարեն այժմ զբաղված են առողջ տրամաբանություն փնտրելով։ Որքանով կհաջողվի, դժվար է ասել։ Այդ պատճառով էլ մեր պատմությունը վերնագրել ենք ԵԱՀԿ ռիսկի խումբ։ Միջնորդները Բաքվից Երևան եկան փոքրինչ շփոթված, Ադրբեջանում միշտ են լսել տարօրինակ կարծիքներ, բայց այս դեպքը հատկապես արտասովոր էր։ Համանախագահներին Ադրբեջանում ասել են՝ «Սպասեք, ընտրությունները կանցնեն, նոր կխոսենք»։ Սա նշանակում է, մինչև այդ պետք է ստել, հայերին են ատել ու շտապ։ Ադրբեջան Ռեսպուբլիկասының պրեզիդենտի, Յենի Ադրբեջան պարտիասының սադրի ջանաբ Իլհամ Ալիև։ Այդ շաբաթ Ալիևը որոշեց հոկտեմբերից ապրիլ տեղափոխել իր վերընտրությունը, հայ զինվոր սպանեց սահմանին ու հիշեցրեց Երևանը անպայման գրավելու է։ Ու սա այն օրը, երբ համանախագահները եկել են քննարկելու Ղարաբաղյան կարգավորման խաղաղ ընթացքը։ Վերընտրության ժամկետը եւ հայատյացության սրումը Ալիևը տեղափոխել է Գարուն։ Վարկածները շատ են, տնտեսությունը վատ վիճակում է, տարվա վերջին բողոքը աճելու է։ Ռուսաստանում մարտին ընտրելու են նախագահ, շեղող աղմուկը երաշխավորված է։ Ընտրությունը նաեւ առիթ է չբանակցելու համար, բայց ամենահետաքրքիր ու Ադրբեջանի դեպքում չափազանց իրական պատճառը նշել է Թոմաս Դևալը։ Հետաքրքիր է, Ալիևը նախագահի արտահերտ ընտրությունը նշանակել ապրիլի 11-ին։ Սրանով նա կխուսափի հետևյալ խնդրից. Իլգար Մամադովին ազատ արձակելու դեպքում Եվրոպայի խորհուրդը պատիժներ չի կիրառի, բայց Մամադովը չի հասցնի գրանցվել որպես նախագահի թեկնածու։ Ահա այստեղ է բացվում Ալիևի խոսքի ու որոշման ամբողջ խճանկարը։ Ադրբեջանի ռեժիմը հիմնված է 3 ամենաազդեցիկ կլանների վրա, որոնց միավորել է դեռ Հեյդար Ալիևը։ Իլհամին ամուսնացնելով Մեհրիբանի հետ, նա իր Նախիջևանյան կլանը բարեկամացրել էր Բաքվի Փաշայևների հետ, բայց կա նաև երրորդ ամենաազդեցիկը, որը ռեժիմի մեջ ամենաքիչ իշխանությունն ունի՝ Երազ կլանը։ Սա Երևանի ու Հայաստանի ադրբեջանցիների խմբավորումն է, որի պարագլուխը Ալիևի աշխատակազմի ղեկավարն է։ Թոմաս Դևալը պնդում է, Իլգար Մամադովի հայրը Երազ կլանի ազդեցիկ դեմքերից էր, նրա որդին կարող է կլանի աջակցությունը ստանալ Ալիևի դեմ պայքարում։ Ռեժիմի գերխնդիրը մշտապես եղել է այս 3 կլանների հավասարակշռության պահպանումը։ Ընտրությունից առաջ խոսելով ապագա մեգանախագծերով Հայաստանը շրջափակելու մասին, Ալիևը ուղերձ է հղում Փաշայևների կլանին, որը նախագծերից մեծ եկամուտներ ունի։ Երևանի մասին էլ խոսում է Երազ կլանի համար։ Իսա ագրեսիվ սեպարատիզմը։ Այսինքն Ալիևի ելույթը նախընտրական խոստում էր, որը Ադրբեջանի դեպքում տրվում է կլաններին։ Ռեժիմը պարզապես փորձում է կանխել իշխանության պառակտումը։ Ղարաբաղը, Երևանը, Ադրբեջանի ժողովուրդը կլանների անջատողական ծրագրերը կանխելու միջոց են միայն։
Ալիևի հայատյաց ելույթի ժամերանց միջնորդները Երևանում են։ Նախագահը նրանց ասել է, Ալիևի խոսքերը վկայում են, թե որքան հեռու է Ադրբեջանը բանակցային գործընթացն առաջ մղելու պատրաստակամությունից։ Սա նաև ցույց է տալիս, թե ինչպես է Բաքուն արձագանքում հասարակությունները խաղաղության պատրաստելու եռանախագահների կոչերին։ Եթե կարճ Բաքվին ուշքի բերեք, նախընտրական թե հետընտրական, օխորտալը սահման ունի։ Ահա այսպիսի երկրից են համանախագահները եկել Հայաստան ու բնական է ասելիք չունեն։ Դավիթ Սարգսյան, Post Factum.